Սերներ, ես ուզում եմ Սուրբ Գրքից մի տեղ կարդալ, մի քանի րոպե սղությամբ խոսել եւ մեր պաշտամունք այսօրվա հավաքույթը վերջացնել։ Խոսքը վերաբերվում է 1 Տիմոթեոս 1-ի գլուխ 5 համարին։ 1 Տիմոթեոս 1-ի գլուխ 5 համար։ Իսկ պատվիրանքի վախճանը սերն է սուրբ սրտից, բարի խղճմտանքով եւ անկեղծ հավատքից, որոցից ոմանք խոտորվելով ունայն խոսքերի հետեւից գնացին ու շարունակում է։ Ասում է, որոշները այս պատվիրանից խոտորվեցին։ Առաջինը ասում է, իսկ պատվիրանքի վախճանը սերն է սուրբ սրտից։ Գիտեք, ժողովուրդ ջան, ինչի համար Աստված շեշտեմ, որ սերը պետք է լինի սուրբ սրտից։ Ինչի համար է այս շեշտում, սիրելի եղբայրներ, քույրեր։ Որովհետև Սուրբ Գիրքը մեզ հիշեցնում է, որ մարդու սիրտը չար ու խոտորնակ է։ Եվ այս սրտի մեջ ոչ մի բարի բան չկա։ Չկա ոչ մի բարի բան այս մարդու սրտի մեջ։ Մարդը միշտ նայում է իրան, եղբայրները խոսեցին, թե Սիմոնը, թե Անդրանիկը, եւ սատանան մարդին խաբում է, որ գիտես, դու, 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 մենակ դու։ Բայց իրականության մեջ Սուրբ Գիրքը հիշեցնում է, որ մարդու սիրտը չար է ու խոտորնակ։ Եւ ասում է, ամեն օր այդ սրտից դուրս է գալի միայն չար խորհուրդներ։ Մի ուրիշ տեղ Սուրբ Գիրքը հիշեցնում է, ասում է, մարդու աչքի սիրած ճանապարհները ուղիղ է։ Այն ամբարիշտ մարդն է, որ ամբարշտություն անում, այն որ այլանդակ կեղտեր ու պղծություններ անում, իր համար իր ճանապարհն ուղիղ է։ Թեկուզ ամբողջ մարդիկ ասում են, որ թեկուզ անապաշխար ասում են սխալ է, բայց այս մարդը չի ընդունում։ Իր համար իր ճանապարհներն ուղիղ է։ Ինչու, ժողովուրդ ջան։ Որովհետև մարդու սիրտը չար է։ Որովհետև այդ սրտի մեջ ոչ մի բարի բան չկա։ Եղբայրը հիշեցրեց, ոչ մի բարի բան չկա, ժողովուրդ ջան։ Եթե ինչ որ մեկից մեջ ինչ որ մի բարի բան կա, դա մեր շնորհը չի։ Դա Աստծու բացառիկ ողորմությունն է, որ Աստված իմ ու քո կյանքի մեջ դրել է։ Եվ սատանան խաբում, ասում է, դու լավն ես, դու բարի ես, այ քու նմանը չկա։ Հլա տես այն մեկն ինչ անում, բայց դու այդ մարդին քեզ էս բաներն արել ա, քեզ էսքան ցավացրել ա, բայց դու տես ինչ բարի ես, իրան հարգում ես, իրան ընդունում ես, սենց բան գոյություն չունի, ժողովուրդ ջան։ Մարդ էությամբ իրա բնույթը չար է, եւ ոչ մի բարի բան չկա մարդու մեջ։ Որովհետեւ երբ որ Եդեմի պարտեզի մեջ մարդը թույնավորվեց, իր ամբողջ բնույթը թույնավորվեց։ Եւ բարի բան չկա։ Եւ Աստված ուզում է, որպեսզի մարդը հասկանա, թե ինքը ով է։ Եվ մինչեւ մարդը չհասկանա, նա չի կարող փրկության հասնել։ Համար մենք պետք է այս ամենը հասկանանք, եւ ինչ անում, սատանան խաբում է։ Սատանան մարդին խաբում է, ժողովուրդ ջան։ Ու մարդը խաբված մտածում է ինքն ա որ կա։ Լա նայեք աշխարհի երգերը, սաղ ինչ ա, իրան գովան, իրանց մեծարեն, իրանց փառավորեն։ Ես երկու օրը մի տեղ էի, մի հատ հիվանդ մարդ էր։ Շրջում էր, հիվանդ ներգործության տակ մարդ էր։ Հիմի խոսում ա, էս ա, էս ասում, էն ասում, մեկ էլ եկավ ինձ մի հատ բան ասավ։ Մեկ էս կողքի անձնավորությունը, որ անապաշխար երիտասարդ էր, ինձ, ասենք, մի քանի օր էր ճանաչեմ, սուր եկավ, որ սրան վիրավոր, ասի, թող ասի, ինքը ճիշտ ասում, ասի, ինքը գիտի, իրա մեջինը գիտի ես ով եմ։ Ասի, իրա մեջինը ինձ ճանաչում ա։ Ես մարդը բան եղավ, ասի, ոչինչ, թող ասի, ասի, մեղք ես, ասի, քեզ պետք ա, որ ազատվես։ Ժողովուրդ ջան, այսօր մարդու վրա ներգործություններ ա գալիս։ Եվ եթե մարդը դեռ Տիրոջը հետ հաղորդ չի, չի ճանաչում իրա ով լինելը, այդ ներգործությունների տակ այս մարդը կարա խաբվի։ Անդրանիկ եղբայրը հիշեցրեց, ասում ա, 50 գրամ խմեցի։ Ես այդ պատմությունը չէի լսի, ասի, խմին ես, շունով պիտի կրկնակ հաչ, ով ասավ, այնքան ավելի հաչացե, տենց ա, ժողովուրդ ջան։ Որովհետև մեր մեջ ոչ մի բարի բան չկա։ Թող Տերը օգնական լինի, ժողովուրդ ջան։ Հենց նայեք, Ծննդոց 6-րդ գլխի մեջ, հենց Սուրբ Գրքի սկզբից, 5 համարից ասում ա, ամեն օր մարդի խորհուրդները ինչ ա, չար ա։ Սուրբ Գրքի մեջ շատ տեղեր կա, ես չեմ ուզում ավելացնեմ, ժամանակը երկարացնեմ։ Նայեք, Եզեկիել մարգարեության մեջ, Սուրբ Գրքի մեջ 36-րդ գլխի մեջ, 31 համարի մեջ, եթե չեմ սխալվում, ասում ա, ես ձեզ նոր սիրտ պետք է տամ։ Ձեր քար սրտերը պետք է փշրեմ ու նոր սիրտ պետք է անեմ։ Լա նայեք նույն Սուրբ Գրքից մի հատ պատմություն։ Սավուղի հոր էշերը կորել էր, Իսրայելի առաջի թագավորի։ Իրա ծառայի հետ, իրա կապարճակիրի հետ Սավուղը գնաց էշերին ման էր գալի։ 3 օր ա էշերը չի գտնում։ Գնաց Սամուէլի մոտ եւ ինչ ասում, Սամուէլը երբ որ խոսաց, օծեց Սավուղին, ասաւ, երբ որ գնաս, ճանապարհին էս նշանները պէտք է լինի, եւ քո սիրտը պէտք է փոխուի։ Եւ ասում է, երբ որ այս նշանները տեղի ունեցաւ, Սաւուղի սիրտը ի՞նչ եղաւ, փոխեց։ Ժողովուրդ ջան, մենք մեր սիրտը չենք կարա փոխենք։ Ես ասենք ճիշտ ա, նեղվում եմ, խօսում եմ, ներող կլեք, որ երկար տարիներ գալիս են մարդիկ, չեն ապաշխարում, չեն մկրտվում, անհոգ սենց, ջանք ենք անում, խօսում ենք, որ հորդորում ենք մարդիկ փոխվեն, բայց մարդը չի կարա ինքը իրանով փոխվի, նրան պէտք ա Աստուած փոխի։ Իսկ դրա համար պէտք ա մարդը մենակ խնդրի, որ իր սիրտը փոխի։ Եւ եթե դու չես ուզում, որ քո սիրտը Աստուած փոխի, ոչ ոք քեզ չի կարող փոխել։ Ոչ ոք չի կարող քեզ փոխել։ Դու էլ չես կարա քեզ փոխես։ Դու կարող ա քեզ ստիպես, մարդկորեն կամքդ դնես, ուժդ դնես, զորությունդ դնես, ինչ որ բաներից քեզ զրկես, քեզ ստիպելով պահես, բայց մի օր միևնույնն ա, մի օր պէտք է գա, որ դու նույնիսկ պէտք ա ընկնես, որովհետեւ անհնարին ա։ Մարդին միայն փոխողը Աստուած է, իսկ դրա համար պէտք է մարդը ցանկանա, որ Աստուած իրան օգնի, ժողովուրդ ջան։ Պէտք է մարդը ինքը հոժարի, որ Աստուած իրան փոխի։ Եթե մարդը չի ուզում, Աստուած չի կարող բռնի անել։ Մի անգամ մեր Ուկրաինայում, Կիև քաղաքում մի հատ Աստծո մարդ ունենք, Ադամ անունով եպիսկոպոս եղբայր, եւ այս եղբայրը մի հատ վկայություն տվեց։ Ասում է, մեր դվառեցում էլ էր քարոզում, հիշում եմ, թարգմանել եմ իրան, Աստծո մարդ էր, ասում է, ավտոբուսի վարորդ էր ինքը, ասում է, իմ գործի տեղը ընկերներից մեկը կար, ասաւ, լա լսի, Ադամ, էդ քո Աստված ասում ես, որ ամենակարող, ամենամեծ, ամենազորավոր ա, ասում, ասի, այո։ Ասում է, մի հատ հարց տամ քեզ, կարաս պատասխանես, ասաւ, ասա, ասա, չգիտեմ, Տերը թող օգնի։ Ասում է, դե որ ասում ես Աստված ամենակարող, ամենազորավոր, ամենա, ճիշտ ա, հա, կարա մի հատ հնենց մեծ քար ստեղծի, այնքան ծանր, որ ինքը չկարենա այդ քարը բարձրացնի, վեր ունի այդ քարը։ Ասում է, նայում եմ, ասում, Տեր Աստված, ինչ ասեմ, հարց ա տվե։ Ասում, մեկ է Սուրբ Հոգին մեջից խոսաց, ասաւ, հա, կարա տենց քարը ստեղծի։ Ասում է, բա տեսար, ասում է, այդ քարը դու ես։ Այդ քարը դու ես, որ այնքան քո սիրտը քարացած ա, որ Աստված այդ սրտիդ մեջ բան չի կարող անի։ Ժողովուրդ ջան, Աստված բռնի ոչինչ չի անում ոչ մեկիս կյանքի մեջ։ Եվ եթե մենք մեր սրտերը չենք բացում, նա ներս չի մտնում։ Գիտեք, աշխարհի բոլոր երկրների մեջ, երբ որ մարդիկ դռներ են դնում, դռները երկու կողմից փեղկեր ունեն, այդ բռնակներ ունեն։ Ես չեմ տեսել մի տան դռանը փեղկ բռնակալի մյուսը չեղն, տես բան չկա։ Դուռը երկու կողմից ունի բռնակներ, բայց մենակ մի տեղ մի հատ դուռ կա, որ ընդամենը մի տեղ կա, մի հատ բռնակ կա ներսի կողմից։ Այդ քո սրտի դուռն ա, իմ սրտի դուռը, որ Աստված մենակ թակում ա։ Եվ նա դրսի բռնակ չկա, որ Տերը բռնի այդ բռնակը քաշի։ Դու պետք է այդ ներսի բռնակով քո դուռը բացես։ Թող Սուրբ Հոգին օգնի, որ մենք լուրջ տեղ տանք Տիրոջը, որ մեր սրտերը փոխվի, ժողովուրդ ջան, որովհետև եթե սիրտը չփոխվեց, այդ սիրտը չի կարա սուրբ լինի։ Գիտեք, սուրբ սիրտ չի կարա լինի։ Սուրբ սիրտ մենակ կարող ա դարձնել Տերը, եւ նրան սրբացնողը Տերն ա։ Աստված ուզում ա, որ այդ սուրբ սիրտը մեր մեջ ունենանք, որպեսզի այդ ագապե սերը մեր սրտի մեջ թագավորի։ Այդ անշահախնդիր աստվածային սերը մեր սրտի մեջ գա։ Ասում ա, պատկյուրանքի վախճանը սերն է սուրբ սրտից։ Այսինքն, եթե այդ սուրբ սիրտը սուրբ չի, այդ սերը չի կարալի։ Եվ որ կարդում ենք մենք Սուրբ Գիրքը, հիշեցնում ա Հռոմեացիս 5:5-ը, ասում ա, եւ Աստված իր սերը սփռեց մեր սրտերի մեջ Սուրբ Հոգու ձեռով։ Այսինքն, այդ սերը քու սրտի մեջ որ տարածվի, այդ Սուրբ Հոգին պետք է տարածի։ Իսկ Սուրբ Հոգին սուրբ վայրում ա բնակվում, ժողովուրդ ջան։ Եվ այսօր շատերը չունեն իրանց սրտերի մեջ։ Նայեք, ասենք, ընտանիքի մեջ, հարս ու կեսուր, մարդ ու կնիկ, բարեկամ, չգիտեմ, տղա երեխա, աղջիկ երեխա, այս մեկը, այն մեկը, քիր ու աղբեր, իրար հետ ժպտում են, ուրախ են, բայց սրտների մեջ նախանձություն, ատելություն, չարություն, պրոբլեմ, դժվարություն։ Գիտեք ինչու՞։ Որովհետև այդ սիրտերը սուրբ չի։ Որովհետև սուրբ չի, սատանան կարողանում է իր կեղտերը լցնել այդ սրտերի մեջ, որովհետև ամեն օր այդ սրտի չար բաներ ա դուրս գալիս։ Երբ որ դու արթուն չես, այդ չարության արմատները անդադ պետք է դուրս գա։ Եւ եթե դու արթուն չես, նա պետք է սկսի արմատ գցել։ Եւ եթե չանեցիր, այդ արմատ արմատախիլ է անելու։ Ես մի բան եմ նկատել։ Հիմա տենում եմ սաղի տները, պոպոքի ծառերը տարել են, իրանց բաղչեկը թողել են, հարևանի զաբորի տակին, հարևանի պատի հետևին տնկել են։ Այդ պոպոքի ծառն է, մեծ հատ, գիտեք, արմատներն ինչքան խոր ա գնում։ Այսինքն վատություն անում էս մարդին, հետը հարևանություն անում, բայց ծառը տալի այս մարդի տան, դռան հետևին տնկել ա, որ այս ծառի արմատները մտնի այս մարդի տան հիմքը, տունը քանդի։ Դե քու տան տակին տնկել է, խեստ վրա իմ տան տակին տնկեմ։ Այսինքն սա է մարդը, ժողովուրդ ջան։ Թող Սուրբ Հոգին օգնի, որ մեր սրտերը սուրբ լինի, որովհետև եթե սուրբ չեղավ, այդ սերը անկեղծ չի կարալի քո մեջ։ Իսկ կեղծավորներին Աստված դատաստան պետք է անի։ Ասում է, սա է պատվիրանքի վախճանը։ Սա է սուրբ սրտից, սուրբ սրտից, բարի խղճմտանքից ու անկեղծ հավատքից։ Ինչի համար ա մեզ պետք բարի խղճմտանք, ժողովուրդ ջան։ Առաքյալը շեշտում է, Կորինթացիս երկրորդ Կորինթացիս առաջի գլխի 12 համարի մեջ ասում է, սա է մեր պարծանքը, մեր խղճմտանքի վկայությունը։ Պողոս առաքյալը գրում է Գործք առաքելոցի մեջ։ Ասում է, ես ջանք եմ անում թե Աստծո, թե մարդկանց առաջ իմ խղճմտանքը մաքուր պահեմ։ Ինչու՞։ Որովհետև մի օր կա, որ բոլորը պետք է կայնեն ատյանի առջև։ Ով ուզում ա լինես, բոլորս պետք է Տիրոջ դատաստանի առաջ կայնենք։ Եվ բոլորս պետք է Տիրոջ առջև հաշիվ տանք մեր բոլոր գործածի, արածի, ապրածի եւ չարածի համար էլ։ Դա համար մենք պետք է ջանք անենք։ Հովհաննէսը գրում է, ասում է, եթե քու խղճմտանքը քեզ հանդիմանում է, որքան առավել Աստված, որ քո խղճմտանքից բարձր է։ Դրա համար քուրս ու աղբերս, ջանք արեք, որ մեր խղճմտանքները մաքուր լինի։ Որովհետև խղճմտանքը դու գիտես ու Աստված։ Դիմացինը չգիտի, կողքինը չգիտի, բայց Տերը գիտի։ Դրա համար ջանք արեք, որ մեր խղճմտանքը մաքուր լինի, որ չլինի, որ որ օրը որ Աստծու առաջ կայնես, հանկարծ ամոթով մնաս, եւ Տերը քու խղճմտանքի համար քեզ հատուցում անի։ Դրա համար ասում է, բարի խղճմտանքից։ Մեր խղճմտանքը պետք է պարզ լինի։ Այսօր շատ ժամանակ շատ հոգեւոր մարդկանց խղճմտանք դաղվել է։ Այս մարդը խղճմտանքը վառվել է։ Էլ Սուրբ Հոգին չի խոսում։ Իսկ Տերն ինչ ասում, ասում է, Սուրբ Հոգին մեկ կասի, երկու կասի եւ ինչ կանի, կլռի։ Այսօր շատ մարդիկ խոստովանություններ չեն անում։ Այսօր շատ մարդիկ Տիրոջ առջև չեն գնում, ինչ անում։ Մի անգամ, երկու անգամ արել է ու վերջ։ Կամ էլ սատանան մի հատ խաբկանք ա բերել, ասում է, գիտես ինչ, ինչիդ պետք ա խոստովանվես, կարևոր Աստված ա, գիտի, Աստծուն ասիր, վերջացավ, թե բան գոյություն չունի, ժողովուրդ ջան։ Այդ սատանան ա խաբում։ Մինչև իմ ու քո մեղք գործելը, Աստված գիտեր, որ մենք դի մեղք գործենք։ Մինչև իմ ու քո ծնվելը Աստված այսօրը գիտեր, թե չգիտեր։ Վաղը ինչ պետք է լինի, Աստված գիտի, մեր հավիտենությունը ինչ պետք է լինի, Տերը ամեն բան գիտի։ Բայց նա ասում է, խոստովանվեք ձեր մեղքերը, որպեսզի ինչ անեք, թողություն գտնեք։ Դրա համար, ժողովուրդ ջան, մեր խղճմտանքը մաքուր լինի։ Երբ որ դու երեկոյան գլուխդ քո բարձին դնում ես, մի հատ հարց տուր քեզ. ինչ ունես քո սրտի մեջ։ Ինչ ունես, որ տանջում ա քեզ, ազատագրվի, զղջա, թող, որովհետև վաղը միգուցե էլ այդ հնարավորությունը չունենաս, որովհետև վաղվա օրը մերը չի, մենք չգիտենք վաղը ինչ պետք է լինի։ Երեկվան էլ անցավ գնաց, Սուրբ Գիրքը ասում է, այսօր ա օրը, երբ որ նա ձայնը լսում ես, մի խստացնի քո սիրտը։ Թող Տերը օգնական լինի, բարեկամներ, որ մենք իրոք լուրջ մեր խղճմտանքը մաքուր կանգնենք Տիրոջ առջև։ Պողոս առաքյալը Ֆելիքս կուսակալին ասում է, մեռելների ու կենդանիների դատաստան պետք է լինի։ Այդ իսկ պատճառով ես ջանք եմ անում, որ իմ խղճմտանքը Աստծո մարդկանց առաջ ինչ լինի, մաքուր լինի։ Թող Տերը փառավորվի, սիրելիներ։ Եւ վերջինը ասում է անկեղծ հավատքից։ Գիտեք, Սուրբ Գիրքը հիշեցնում է, որ հավատն էլ կարա կեղծավոր լինի։ Սուրբ Գիրքը հիշեցնում է, նույնիսկ ասում է, դևերին հավատն է հիշեցնում, սատանայի, ասում է, նրանք էլ են հավատում ու սարսափում, որ Աստված կա։ Որովհետև սատանան մեզանից, մարդից ավելի շուտ է ստեղծվել։ Այո, նա տեսել է Տիրոջը։ Մենք Տիրոջը չենք տեսել, բայց այդ արյուսակ քերովբեն Տիրոջ առջև ա եղել, նա տեսել է։ Իր այդ ընկած այդ հրեշտակները բոլորը տեսել են Տիրոջը։ Նրանք հանդիպել են Տիրոջը, գիտեն, բայց նրանք ընկան։ Ինչու համար։ Այսօր, սիրելիներ, շատ ժամանակ մենք չենք հասկանում, ոնց որ Արուսյակն է այդ հպարտության ոգին իր մեջ դնում։ Այդպես էլ մենք այդ հպարտությամբ ապրում ենք։ Այդպես էլ մենք խաբկանքով ապրում ենք։ Եվ մեզ խաբում ենք, թե մենք հավատացինք, թե մենք հավատացյալներ ենք։ Եւ Տեր Հիսուսը սքանչելի օրինակ ա բերեմ, ես չեմ երկարացնում։ Ասում է, եւ վերջի օրը շատերը պետք է գան ու ասեն. «Տեր, մենք քո անունով դևեր հանեցինք, մենք քո անունով հրաշքներ գործեցինք, Տեր, մենք քո անունով զորություններ գործեցինք»։ Եւ այս մարդիկ, որ ասում էին, սուտ չէին ասում, որ իրոք դև են հանել, սուտ չէին ասում, որ հրաշք են գործել, սուտ չէին ասում, որ զորություններ են անում, որովհետեւ եթե սուտ խոսեին, Տերը կասեր. «Դուք խաբեբա եք»։ Ասում է. «Տեր, մենք այս բաները արեցինք», ու Տերն ասում է. «Ճիշտ արեցիք, ճիշտ է, բայց մեկդի գնացեք բոլոր անօրենություն գործողներ»։ Ժողովուրդ ջան, հավատքը, եթե անօրենությամբ առաջնորդվում, այս հավատքը կործանարար է։ Դրա համար թող Տերը օգնի, որ մենք կարողանանք, խնդրենք Տիրոջից, որ սուրբ սիրտ ունենանք, որ մեր սրտի այդ դառը պղծություններն ու հանցանքները հանի, որ մենք տեսնենք Տիրոջը, որ դառնանք իրան, որպեսզի այդ սուրբ սիրտից այդ անկեղծ սերը, աստվածային, անշահախնդիր սերը տարածվի դեպի առ Աստված։ Այսօր շատերը հավատում են։ Ես վերջերս մի անձնավորության հետ եմ խոսում։ Ասեմ, գիտես, բալիկը սենց, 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 անկեղծ նեղվում է, ոնց Արտակ աղբերն է սենց ասում, լավ, բա ինչ ասենք։ Այսօր գիտեք ինչքան մարդիկ ինչի հավատում են։ Մեկը հավատում է, որ Հիսուսը իրան բժշկի, մեկը հավատում է, որ Հիսուսն իրան առողջություն տա, մեկը հավատում է, որ երեխեքը բանակում ծառայեն, նորմալ բարով խերով հասնեն, մեկը հավատում է, որ փող ունենա, այն մեկը հավատում է, որ երեխա ունենա, այն մեկը հավատում է, որ լավ մարդ ունենա, հավատացյալները լավն են, կամ լավ կնիկ ունենա հոգևոր, ամեն բանին հավատում են, բայց քչերն ա, որ հավատում են հավիտենական կյանքին, որ պետք է հավիտյան Քրիստոսի հետ մարդը ապրի։ Եւ այս հավատքի համար պետք է մարդ անկեղծ սուրբ սիրտ ունենա, որ Աստծո խոսքը սրբությամբ, պարզությամբ, մաքրությամբ կատարի, ժողովուրդ ջան։ Եւ խղճմտանքը մեր պետք է պարզ լինի, մաքուր լինի։ Եւ մենք հավատանք Տիրոջ խոսքին, որովհետեւ Սուրբ Գիրքը ասում է, հավատքը չերևցած բաների հաստատությունն է, աներևույթ բաների ապացուցը։ Եթե դու հավատում ես այդ երկնայինին, ապա քո խղճմտանքը, իմ խղճմտանքը պետք է պարզ լինի, մաքուր լինի։ Մեր սրտի մեջ ոչ մի դառը արմատ չպետք է լինի, այլ մենք սուրբ սիրով, Քրիստոսի անշահախնդիր աստվածային սիրով սիրենք Տիրոջը ու միմյանց, որ Տիրոջ փառքին հասնենք։ Ասում է, սա է պատվիրանքի վախճանը։ Այսինքն բոլոր պատվիրանները, ես տեսել եմ շատ տեղեր, մարդիկ գրում են պատվիրանները կախում տներին, տներն ես մտնում, նույնիսկ եղել է մարդ ասում է, դե ասա, ես լավ գիտեմ պատվիրանները, թե դու, ճիշտ է, գիտես, լավ է, գրած է, կախարած է, բայց սրա վախճանը սա է, որ ունենաս մաքուր խղճմտանք, անկեղծ աստվածային սեր եւ անշահախնդիր սիրով սիրես թե Աստծուն եւ թե շրջապատին։ Հələ նայեք, մի բան էլ հիշեցնեմ ու աղոթք անենք։ Նայեք Հոբի կյանքին, ժողովուրդ ջան։ Այս մարդը հարուստ մարդ էր, նյութապես շատ հարուստ մարդ էր։ Հազարավոր ոչխարներ ուներ, ներողություն, ուղտեր ուներ, էշեր ուներ, ծառաներ ուներ։ Եկավ մի օրվա մեջ, մի քանի օրվա մեջ այս ամենը անցավ։ Կներեք։ Զավակներից զրկվեց, ֆիզիկապես ծանր հիվանդությունների մեջ ընկավ, որդնեց, որդերն էին ուտում մարմինը։ Եվ մի կինը հարազատ ասում է, անծի ասունու մեռել է։ Բայց այս մարդը ինչ արեց։ Ասեց, միթե Տիրոջից բարիք առնելը լավ է, չարիք չէ։ Եւ հիշեցրեց, ասեց, Տերը տվեց, Տերը տարավ։ Ինչու, ժողովուրդ ջան, որովհետեւ այս մարդը Տիրոջը չէր հավատացել ունեցվածքի համար, հարստության համար, երկար ապրելու համար, հաջողություն ունենալ, սրա համար չէր հավատացել։ Այս մարդը Տիրոջը անկեղծ իր հավիտենականության համար էր հավատացել։ Եւ արդյունքում ինչ եղավ։ Հիշում եք վախճանը, ասում է, եւ Տերը Հոբի վախճանն ավելի օրհնեց։ Ինչքան ապրել էր, 160 տարի ավելացրեց նորից, դաժե ապրեց։ Նորից այդ 10 երեխեն ունեցավ։ Նորից այդ աղջիկները, ասում, ամբողջ արևելքի աղջիկներից գեղեցիկ էին։ Եթե ուշադրություն եք դարձրել, ինչքան ոչխար, էշ, ուղտ ցատկել էր, դրա կրկնապատիկ Աստված ինչ արավ։ Տվեց։ Ինչու՞։ Որտեւ այս մարդը հավատարիմ մնաց Տիրոջը։ Այս մարդը չէր հավատացել Աստծուն երկար ապրելու համար, հարուստ լինելու համար, կնիկ երեխա ունենալու համար։ Այս մարդը հավիտենության, իր փրկության համար էր հավատացել, եւ Տերը ամենը տվեց։ Եւ Տերը այդ նույն ասեց Պետրոսին։ Աշակերտներն ասեցին. «Տեր, հիմա մենք ստեղ թողացինք կին, տուն, տեղ, երեխա, քու հետևից գալիս ենք»։ Մեզ ինչ, հիշում եք Տերն ինչ ասեց։ Ասա. «Ստեղ հարյուրապատիկը պիտի առնեք եւ այնտեղ»։ Ինչու՞։ Որովհետեւ նա որ անկեղծ գնում է Տիրոջ հետևից, Տերը ստեղ էլ պիտի օրհնի։ Տուներ էլ պիտի տա, հարստություն էլ պիտի տա, առողջություն էլ պիտի տա, կյանք էլ պիտի տա, զաւակներ էլ պիտի տա, ամեն ինչ պիտի տա, որ անկեղծ Տիրոջ հետևից է գնում։ Իսկ այնտեղ էլ հավիտենական կյանք։ Իսկ ովքեր շահի հետևից են գնում, թե այստեղ պիտի կորցնեն, թե այնտեղ։ Թող Տերը փառաւորվի, եղբայրներ, քույրեր։ Այո, մենք հիշենք, պատվիրանի վախճանը սա է։ Պատվիրանի վախճանը սա է, սերն է սուրբ սրտից, մաքուր խղճմտանքից ու անկեղծ։